Parev parega zek arachin hay avedanagan Montreal-i yegeretsin. Mer yegeretsin arakelutyunə pari lura daradzele yev hay jogovurtin zarael. Amen gerage ardu jama 11-in miatsek mezi vorbesi irar het zere parapanenk yev astso khosk lesenk. Mezi gnak hedevil mer Facebook-i yev YouTube-i echin vra. Yev ete voye meg hartsum kam agotki khntrank unik hajetsek mezi krel. Derortnetsez yev pari bashtamunk. Երեք 7-11 Բայց ինչ որ ինձի շահեր զանիգա Քրիստոսին համար վնաս սեբեցի եւ իրավ բոլոր բաներն ալ վնաս կսեբեմ իմ դերոջ Հիսուս Քրիստոսի քերազանց գիտությանը համար որուն համար ամեն բանը զրկվեցա եւ աղդեղություն կսեբեմ որբեսի Քրիստոսը շահիմ ու իր մեջ գտնվիմ ոչ թե իմ արդարությունս ունենամ որ օրենքեն է Հավա Քրիստոսին հավատքով եղած արդարությունը, որ աստուծմեն է հավատքով։ Որբեսի ճանչնամ զանիգա եւ անոր հարության զորությունը եւ անոր չարչարանքներուն հաղորդը լամ, անոր մահվան երբարանքը առնելով, որբեսի մերելներուն հարությանը հասնիմ։ Ոչ թե ես արդեն արեր եմ, կամ արդեն գադարյալ եղեր եմ, հավա եդևեն ինգած եմ, որ բռնեմ մրցանակը, որուն համար ալ բռնվեցա Քրիստոս Հիսուսեմ։ Եղբայրներ, ես չեմ սեբեր թե բրներեմ, բայց հիշեցնեմ, թե եդևի եղածները մորցած եմ ու արչևի եղածներուն գտիդեմ։ Ամեն։ Շահիլ Քրիստոս, Շահիլ Քրիստոս, այս է մեր պատկամին վերնակիրը, Շահիլ Քրիստոս, գենյե Քրիստ, ուրեմն winning Christ, ունենալ Քրիստոս մեր յանքին մեջը։ Ձևով մը այս միտքին դագն է որ գուզեմ բերել ոչ թե գնանք սել բայց ամենից շահեր են Քրիստոս ամենից ունին Քրիստոս եւ նույնիսկ ոչ եւ մեկ անհատ որ բարձաբես գնա աշխարհացնալ բայց գնա սեբել որ քրիստոնյական ընտանիքի մեծ ծնած է մեծած է գնա ասել որ այո մենք Քրիստոս ունենք հայ ասկա հայ ժողովուրդը մենք Քրիստոս ունենք հոսը Բողոս արաքյալ ուրիշ լեվելի վրա է որ գտնեք որ աթխորուրդը Քրիստոս շահելու խորուրդը գրնակ Երևանայել գսե Ֆիլիպեցիս 3-րդ գլուխը 8-րդ համարը հետեւյալը մեզի գսե 8-րդ համարին մեջը որ Գետրոնն է մեր այսօրվա պատկամին իրեն համար ուրեմն Քրիստոսին համար ես պատրաստեցի ամեն պատրաստ եղա ամեն բան գործ ընծնել միան շահելու Քրիստոս ամեն բան գործ ընծնելու պատրաստ եղա երբ ասի կարտասին է Միտքիս մենք անցավ սի Բողոս արաքյալ, յանի ինչ գործ ընծուցիր։ Ես հարցարծումը եկավ իմ արջևս, ինչ գործ ընծուցիր, որ ինչ կնակու միտքիդ մեջ ինչ կա, որ մտածեցիր, որ գորուստեր իր գործ ընծուցիր Քրիստոս շահելու համար։ Եվ իրականության մեջ երբ սկսա մտածել եւ սկսա անցնել այս խորհուրդներուն ռան, վաու, սի շատ ադեն չի նկատած նույնիսկ ով էր Բողոս արաքյալը եւ ինչ աբակա պիտի ունենար, Եվ ինչ աբակայի հրաժարեց բարձաբես Հիսուս շահելու համար։ Մի մորնակ որ իրեն սերունդին մեջը, իրեն ժամանակին մեջը Փարիսիցի մներ եւ Փարիսիցի դաժարին մեջը սեված էր իբրև երդասարտը, որ ամենահաճող, ամենախելացի, ամենաիմաստուն, ամենագարող անձերեն մեկն էր, որ գտնվեր Փարիսիցիներուն խումբերուն մեջը։ Եվ երևակայեցեք Այնքան իրեն հայրերուն, նախահայրերուն գրոնքին համեմատ մեծ նախանցություն կար եւ սեր կար, որ ծևոմ երբ արդոնություն կխնդրեր, որ գրնար հալածալ Քրիստոսի աշակերտները իրեն արդոնություն կուտան, իրեն կարտը բլանշ կուտան, մեկ մներ, որ իշխանություն ուներ, բանակ ուներ իրեն ցերկին դակը գրնար բռնել հավատացյալները եւ գրնար փանդանել հավատացյալները մեկ մներ որ իրեն ժամանակին մեջը իշխանություն ուներ պոպուլեր էր սիրված էր քիծված էր հավանաբար նյութականնար անոր հետ գերտար հավանաբար հարկանքնար բադիվնար ամեն կողմերեն իրեն հետ գերտար երկրորդ ուրիշ բան մնար ուներ որ իրեն ուրիշ անձերեն ալավելի բարձր գսեբեր ինք ռոմայացի էր նաեւ Ուրեմն ինքը գտնվեր գործ դեղը
որ այո Փարիսից էր եւ հրեայի ժողովրդին մեջն է որ գծներ ծնազեր եւ գաբրեր իրեն իրեն կյանքը բայց նույն ադեն ռոմեացի հպատակ ուներ որ անցերը չէին գնար անկարելի որ այն ադեն մեկ ունենար ադ հպատակությունը ուրեմն ոչ թե միան երկիրին մեջը քիծված եւ իշխաններուն գարկին դրված անցմներ բայց նաեւ Tıştamin var iren soğu kravazer, anun sar haba da gütün onayın, anun kar iren çengir nar tıpnal. Na yev çigir san tıpnal hedo iren. Yete in çunenar ad haba da gütüne, hava napar iren bidi panderun meçtüneyin yev mordayın iren, yev bu yemek sevo biçer tar yev rom çergir nar hasnel. Arten İsrail'i meç arten, Hondek arten, Yerusalim'i meç panderun meç arten, gıspanner, gıkargoz ver, gam gıkaç ver, inç ver, sovarutun ner adan ker. Ուրեմն բոս հարակյալ իսկապես ինք դիրքով նյութականով անունով իշխանությունով փարկով գարկով իրեն ժամանակին մեջը մեկ մներ եւ հոստեղ երբ գսե ես ընտունեցի իրեն համար ամեն բան գործընծնել շահելու Քրիստոս եւ ցեւում շահիլ խոսքը գիտենք ինչ է մենք շահիլը Բայց մեկը չի գա որ փամը գշահի առանց փամը դալու շահիլը ծյուրնչե շահիլ կամ շահ ունենալը ծյուրնչի ամեն մեկը կորձի մեջ եթե շահ գուզես ունենալ որչա պետք է աշխատես եւ որչա պետք է ճանք տապես որ բարձաբեսել գրնամ որ տրամս շահիլ առանց շահի գարելի չէ եւ նայր սուրբիր նարգս է ինչ մեզի գսես սուրբիր գսան որ անոր ծուզեր աշխատիլ տորնա եւ ուդելի կարտող ճուդե Aragaz kirkin meç. Ուրեմն ծևով մեր աբրուստը շահելու համար պետք է աշխատենք զոհաբերություն մը գա որ պետք է անենք եւ անգամեն լեցուն օրինակներ ունենք մեր անձնական ցանկերուն մեջը որ եթե մեկը գուզե հիմա աշակերտները դպրոցականները ուրեմն ամառվա ադենները դպրոցը պիտի վերջանա եւ շատ մի երդասարտներ ադ հույսին եւ երազին մեջն են որ իրենց դիպլոմները պիտի ունենան Բիդի շահին իրենց դիպլոմաները, բայց մեկը չի գա որ բիդի շահի, եթե աշխատանքի զոհաբերությունը չնե, եւ մեկը չի գա որ բիդի գրնա դիպլոմ ունենա, եթե դարվա ընթացքին մեջը ժամեր եւ ժամեր եւ չանքը չի տապեր գոր, ուրեմն սորվելու մեջը գնալու եւ գրնա իսկապես հարաճ երտալու իրեն գիտության մեջը, որ քնությունները գրնա հաճողիլ, աշակերտներ չեն գիտեր որ քնություններ գահաճողին առանց սորվելու կամ առանց չանք տապելու որ գրնան ունենալ յանքի ամեն ծևերով մարզանքի մեջ գրնանք առնել քիդնական աշխարի մեջ ամեն դեղերը ուր որ գերտաս անցեր որ շահած են անցեր որ դեղ մահասեր են անցեր են որ փամ մծիկեր են անցեր են որ զոհաբերություն մերեր են փամ ունին որ մեկ դիտերեր են որ գրնան հասնել ուր որ հասած են Բողոս արաքյալ գսեբեր որ ավելի արժանի ոյևը մեկ բան չի գար իրեն համար որ գարժեր շահիլ աշխարի մեջ կանզե կամ Հիսուս Քրիստոս է զատ իրեն համար ամենաբարձր եւ ամենամեծ մրցականն է որ մեկ մգրնա ունենալ աշխարի վրա ինչպես կգրնանք մտածել եւ ինչպես կգրնանք համոզվել այս խորհուրդներով կամ ինչպես կգրնանք հասկանալ ինչ ոս արաքյալը հասկացած էր ինչպես կգրնանք տնել մեր այսօրվա աշխարի մեջը շահիլ Քրիստոս եւ սեբել Քրիստոսի շահիլը իբրև ամենաբարձր մագարտակի վարսալությունը որ մեկը գրնա ունենալ այս աշխարին մեջը իրականության մեջ գուզեմ ցեզիսել շատ մահավատացյալներուն համար Քրիստոս ունենալը նույնիսկ option մը չէ Չեմ ո՞ւմ Քրիստոս կներկայացնի բարձաբես քրիստոնյական գրոնքին հիմնատիր անցերեն մեկը եւ լավ է իրեն հանդեպ հարգանք ունենալ լավ է եկեղեցի երտալ եւ լավ է աղոթք մնել բայց շահիլ Քրիստոս ադ խորուրդը գարելի մեր մեջ են շատ մահավատացյալներ մեջ են նույնիսկ չանցած շահիլ Քրիստոս ունենալ իբրև բաժին մեր յանքին մեջը լանցյալի մեջ լայսոր լա աբակայի մեջ ոյևը մեկ ուրիշ բան քան թե Քրիստոս եւ ո՞րս է եթե մեր աշխարհին մեջ նայենք եթե հարցնենք ամեն անձերու որ շահած են ամեն անձերու որ հասած են ամեն անձերու որ դեղ մահասեր են իրենց յանքերուն մեջը գրնանք երևակայել ասենք թե ֆուտբոլ խաղացողը
Որչապ չանք կտապե որ դեղ մահացնի, որչապ չանք կտապե որ հասնի դեղ մլա որ գրնա լալ մեծ անունով անձնավորություններն մեګه իմ ֆուտբոլ խաղացողներու առաջին հերոսս եղել է Փոլեն, ուրեմն Շտորա Լերներուն մեջը Բեյրութ, երբ անդեղ ֆուտբոլի աշխարհի ֆուտբոլի բաները գլար այնադեն Փոլեն շամպիոններ, մեծ խաղացողներն մեկներ եւ գհալեի իրեն արչեւը, որչապ լավ գխաղար եւ հերոսս եղած էր եւ մի քանի քորիմ ամիս առաջ շաբաթ առաջ մահացավ եւ ծեւում իրենց կյանքին վեր իրեն կյանքին վերջավորությունն ար բադմված է ինչպես իրեն կյանքը վերջացուցած է եւ այլն եւ գսես վաու մեղք է որ աչապ դեղ հասեր է եւ աչ ծեւով եւ դեր ինչս էլ ուրիշ անցերու Մարադոնայի վես մեկը որ իրեն երգիրին մեջ Աստված սեպված է, գրնակ երևակայել, Մարադոնան իրեն երգիրին մեջ սեպված է իբրև Աստված մը, չաստված մը, բաշտված անց մը եղած է, իրեն երգիրի անցերը գբաշտեին իբրև չաստված մը այս աշխարի մեջ, և գիտեք ինչպես մահացավ, ամոթի մեջ, խեղճ ու գրագ, բիցեի շունի մը բես մահացավ, բայց հերու չէ ասածս, իսկապես, իսկապես, առանց ոչ եւ մեկ արժեքի կյանք մը, աղքատած, սնանգացած, լքված իրեն ընտանիքեն, իրեն հարազատներեն, այդ ծևով է որ մահացավ, եւ ծևումը ինչ շահեցավ, հարցում ու գա մեր առջեւը, ինչ շահեցան այս անձերը, կամ ուրիշ անձեր, որ գրնան կարելի, իրենց բոլոր չանքերը տապեցին նյութական ծևով գրնան շահիլ եւ գրնան հարաճ երտալ, եւ շահազեն, եւ դեղ մնար հասերեն, եւ դեղ մահասերեն, որ ամեն ծևերով գրնան, գրծեր են ամեն բան ունենալ, ինչ որ երացած է, երազներուն մեջ ունեցած են, գտնվեի անցի մդունը, որ իսկապես կյանքին մեջ մեծ հաջողությունը ստացեր է, իմիգրանտ մնե, երդասարդ հայ մը, որ ամերիկա հասեր է, եւ մի ան մեկ խորհուրդ ունեցեր է, աշխատիմ, Թրամփ շահիմ եւ մարդը լամ, եւ մինչեւ կյանքին վերջը աշխատեր է, եւ իրեն մոտ եղած եմ, եւ ծեւումը իրեն դունը երթային է, գսե, գիտես, քեզի բես մեկ մը ավելի լավ դուն պետք է ունենա, իմ դունը սկուտունետ ավելի լավ է, գսե, բայց նայր չեն կրնար լավ դուն ունենալ եւ լավ Թրամփ տնել մեկ կողմը, Սի օքեյ, սորի, ուրեմն եւ իրենք ասել քեզ ավելի լավ օտո գրնաս քշել։ Ինչու ավելի լավ օտո չես քշես, գո իմ օտոներս քո օտոները ավելի լավ է։ Չեն կրնար waste տնել մեր տրամը բարապ բաներու համար օտոյի մը նպատակը քեզի իեն մինչև բի դանելն է։ Բայց որ մը շոկ եղավ երբ իրեն նընչացեին ագը մը դասի քեզ ամոթ է ասի, գիտես, իմ բզդիկներուս մաղճակալները ավելի հանկիստ են եւ ավելի լայն են, քան թեկու սինգլ մաղճակալը, որուն մեջը կբարգիս կոր, գիտես, քնանալ այդ վերջը, հեչ կտեսես մաղճակալին սայզը, մաղճակալին չապը կամ սենակը, եթե մեծ է կամ բզդիկ է, քնանալ այդ վերջը ամենը բարապ կուկա, ուրեմն գիտես, բոլոր մարդիկ աշխարհին մեջը բարապության յետևը գվազեն, եւ մեկը չի գա որ Թրամփ գշահեր, նայրին իմ վրաս կխնդար, գսետուն հովիվ եղեր ես կսե, բարապ կյանք չես ապրիր գոր, որ չապ վժարված ես, որ չապ Թրամփ գշահիս գոր, եւ այլն, այս անձը մահացավ, իրեն բանկային մեջ Մումբայի պես Թրամփ գա, բայց մահացավ կնած, ինչ հետ դարավ, բան մը չի դարավ, մարդու պես արջաբրեցավ, յանի, սորի, քիչ մը չորգը խոսիմ գոր, բայց մարդու պես արջաբրեցավ, ես, յանի, գմեղ կանայի, զավագը սնլար ներեն, ես մաղճակալ մը գնվեր գնեի, նոր մատլամը, որ քիչ մահանքիս կնանար, ուրեմն, գտեսնեք, ամեն մեկը, որոշեր է ամենակարևորը շահիլը ինչ է իրեն համար, Բողոս Արաքյալ ծեվեց, որ ուրիշ փոմը չի գա, որ ավելի կարևոր է, որ շահի իրեն կյանքին մեջը, քան թե Քրիստոս, անոր համար ասի կուզեմ ցեսել, ոչ թե միան մեզի համար, իբրև մեզեր, իբրև ծնողներ, իբրև եւ այլն, եւ գշահակորձեմ, որ այս առիթը, որ մեր երդասարտությունը հոս չեն, բայց իրենց մտածելով ինչն է ամենամեծ երազը, որ ունիս գուզավագի համար, քու երդասարտիդ համար, ինչն է, որ գուզես քու երդասարտը շահի, ինչն է, որ գցանգանաս, որ քու երդասարտը ունենա իրեն կյանքին մեջը, ինչով է, որ պիտի հպարտանաս, ի վերջով քու կյանքին մեջը գուզավագետ, երբ գրնաս ել, որ զավագս դեղ մահասավ, ինչն է, որ պիտի ուզես այնադեն իրեն մեջը տեսնել իբրև արժեքներ, և դեսես, որ գուզավագը դեղ մահասած է, գրնասել, որ գեղեցիկ օտոներ կքշե, բայց իրեն դունին մեջը թժողք է, քանի որ հավատքի մեջ չաբրիր, Հիսուս չունի իրեն կյանքին մեջը,
Գեղեցիկ օտոներ կքշե, գեղեցիկ դուներ ունի։ Լավ են, ամենը շատ լավ են, հակառակ չեմ ամեն բաներուն։ Ես արդ գեղեցիկ օտո կքշեմ, գեղեցիկ դուն գաբրիմ։ Սխալ բան չա դի, եթե դեր օրտնած եւ դված է։ Բայց ադոնք չեն ամեն ամեն արժեքները։ Ձևում ինչպես մենք մեր սերունդը, մեր զավակները ինչպես կգրտեն, ինչ ժամփային ռանգը տնենք որ անոնք, որ իրենց արժեքը հասկացնենք, ինչ են ամենապարզ արժեքները իրենց կյանքին մեջ, կամ երբ իրենք մեզի դեսնեն, իրենք մեզի դիտեն, կամ դեսնեն մեր կյանքերը, ինչ պիտի դեսնեն մեր կյանքերուն մեջ, ինչ պատկանն է, որ մենք պիտի հաղորդենք մեր զավակներուն, երբ իրենք մեր կյանքերը կդեսնեն, եւ կդեսնեն ինչի համար գվազենք, ինչի համար մեր կյանքը կսպարենք, որ եւ ինչն է, որ մեր կյանքին մեջ առաջին դեղերը գտնենք, որ եւ գնենք, որ գիտեք, գիտեմ, որ գիտեք, զավակները ընդհանրապես մտիկ չեն ուներ, ինչ որ իրենց գսենք, եւ վստահ եմ, որ ձնողները ամեն պիտի ասեն ասով, բայց շատ ադեն շատ լավ կքրավեն, ինչ որ կդեսնեն, որ գնենք, շատ լավ կպրնեն, շատ լավ կքրավեն, ինչ որ կդեսնեն, որ մենք գնենք մեր կյանքերուն մեջը։ Պողոս Արաքյալ գսե, ընդունեցի ամեն բան գործընծնել Քրիստոս շահելու համար։ Գիտեք, երեք բան կա, որ Արաքյալը ըրավ Քրիստոս շահելու համար, երեք բան, անդադար երեք բանի կա, որ հարադևեց այդ բաներուն յետևը, եւ ասի գտնանք քիչ ավելի հերու երրորդ գլուխին մեջ, Ֆիլիպեցիս գիրքին մեջ, եթե գարտանք ուրեմն 12-րդ համարեն իվեր պիտի տեսնենք, հոնդեղ մրցումի օրինակ մնե, որ Արաքյալը բերեր է, եւ հետեւյալ օրինակն է, որ գբերեք որ մեր արջևը, եւ գսեմե, որ ինք չե վաստգած դեր մրցանակը, բայց գուզեք որ շահիլ, եւ գուզեք որ վազել, ուրեմն գուզեք որ դեղ մահստին, որ պիտի գրնա ասել, որ մրցումս շահեցա, եւ անոր համար է, որ ինչն է, ինչ են այդ քայլերը, որ գնեք որ ուրեմն հոն հասնելու համար, ուրեմն 10-րդ համարին մեջ առաջին բանը գսեք որ մորնալով ինչ որ յետևս է, մորնալով ինչ որ յետևս է։ Պողոս Արաքյալ իրեն կյանքին մեջ գդրել մի եղավ, ջեղկ մի եղավ իրեն անցյալին հետը, եւ նոր կյանքին մեջ Քրիստոսի հետ, չի երկու կյանքին ման չի խաղացավ, մեկեն մեկ ջեղկ մի եղավ, նոր անց մներ Քրիստոսի մեջ, նոր անձնավորություն մտարձավ, անոր համար է, որ իրեն հին կյանքը բաժանվեցավ, իրեն հին կյանքեն, իրեն հին կյանքը ալ իրեն վրան աստեցություն չունեցավ, ինչ որ էր կամ ինչ որ կներգայացներ իրեն կյանքին մեջը, անոնք ոյևէ մեկ ձևով իրեն կյանքին վրան որոշեց, որ աստեցություն արժեք պիտի չունենար, բայց գիտեք իրեն աբաշխարությունը, իրեն գոչումը, եւ ինչպես ամեն ճաբես որ աբաշխարեց, ամեն ճաբես իրեն կյանքը կիմըտ էրավ, նվիրեց Հիսուս Քրիստոսի, նսելով ինչ կուզես որ ունեմ կեզի համար, երբ կիցա որ Քրիստոս է, որ իրեն կհայտնվի գոր, եւ Հիսուս իրեն առաջնորդեց, ասավ Դամասկոս գնա, հոնդեղ մեկումը պիտի հանդիպի, սանի վրա պիտի աղոթե, եւ այլն, աչքերը բացվեցան, Սուրբ Հոգիով մը գրդվեցավ, եւ սկսավ գրագ ու փոց ապրիլ եւ ծառայել Աստծո պարգին համար, ճուրովար մը գրդվեցավ, եւ սկսավ ծառայել Աստծո պարգին համար, եւ ինք որ ոչինչներ Արաքյալներուն մեջ առաջինը դարձավ, ինչու համար, քանի որ դեղ մը գա որ փամ մարավ, որ նույնիսկ Պետրոս Արաքյալը դժվարություն ունեցավ ասի անելը, Պողոս Արաքյալը դժվարություն չունեցավ իրեն անցյալին հետը, իրեն անցյալը իրեն յետևը տնել։ Գիտեք, գլխավոր դժվարություններն մեկը, որ մեզի գալքիլ է մեր կյանքին մեջ հարած երտալ, մեր անցյալն է, մեր անցյալն է, մեր անցյալի սովորություններն են, մեր անցյալի մարդահրավերները, որ ունեինք, մեր անցյալի կյանքը, մեր անցյալի բարեկամները, մեր անցյալի սրճանակը, որ գրնանք ունենալ, նոր կյանքի մեջ են, Քրիստոսի մեջ նոր անձնավորություն մնենք, բայց կշարնակենք որ դեր ապրիլ մեր անցյալ կյանքին մեջը, ան որ Քրիստոս գուզե շահիլ, առաջին պայմաններեն մեկը, որ ունի իրեն կյանքին մեջ, այնը որ իրեն անցյալին բիդի խաչ մտնե, եւ ցե ես անցյալիս մեջ չեմ ապրիլ գոր, ես աբակայիս մեջն եմ, որ բիդի ապրիմ, բիդի ապրիմ այդ կյանքը, որ դերը ինձ դված է, բիչի ապրիմ իմ անցյալ կյանքիս մեջ, անցյալը որ չափ լավ կրնա Ալլալ, անցյալը որ չափ որ բարավոր կրնա Ալլալ, անցյալը որ չափ որ օրտապեր կրնա Ալլալ,
անցյալը անցյալի կմնա գոր եւ արաքյալ կսե գոր մորնալով ինչ որ յետևս է իրականության մեջ չի մորնար գոր իրեն միտքին մեջ գշարնագե գոր հիշել բայց որոշում մարեր է որ ինչ որ իրեն յետևն է ալ իրեն յանքին ուրան աստեցություն բեչե ունենա իրականության մեջ եթե այդ քայլը չնենք գշարնագենք ապրիլ մեր անցյալի վերկերուն մեջը մեր անցյալի բադմություններուն մեջը մեր անցյալի ցավերուն մեջը մեր անցյալի հարցերուն մեջը մեր ամեն անցյալի նեղությունները որ մեզի բռնած են մեզի քամած են մեզի քանդած են եւ անոնք կշարնագեն մեր վրան աստեցություն ունենալ որչափ որ ադոնց կշարնագենք արժեք եւ կարեւորություններ տալ գուզեմ ցեսել նույնիսկ կրոնական կետնի վրա գրնանք անեցքի մեջ մնալ եթե քրիստոսի մեջ եկեր ենք եւ Տեր անցյալի գարելի ճաստվազությամբ յանքին մեջը կամ մոլերության գրոնական յանքին մեջը Տեր արմատներ ունենք եւ Տեր գսենք չէ իմ նախահայրս իմ մեծ մայրս եւ այլն ադ արցանին ran ադ նգարին արչեւը միշտ խաչ կհաներ եւ միշտ աղոտ կներ ես նույնը պետք է անեմ գշարնագես անեցքի դակ մնալ գշարնագես քրիստոսի հերու գլալին չու համար քրիստոսը չի դառնար գոր քո առաջինդ քո յանքին մեջը գշարնագես գոր անցյալի բաներ բահել քանի որ գսես ինքես եղեր անցեր որ ինձ սերեն ես պատվելի մենք քրիստոս կսիրենք եւ ինչ որ կխնդրե գնենք բայց գիտես չեն կուզեր սխալիր չեմ կուզեր գործվել մնացած բաներն ար գնենք չես գիտեր յանքի ինչ կբերի եթե դեմ հասնենք որ մեր յանքին մեջը դեսնենք որ քրիստոս չեր ճշմարտությունը մույս ներ ճշմարտությունը կոնե շահած գլանք բամ գործունցած չեն գլար բայց իրականության մեջ աստծով մտածողը աստծով ապրողը ամեն բան մտի գործունցն է քան որ քրիստոս նույն իսկ իսկ որ հայր աստծո մեջ կտեսնենք Հիսուս Քրիստոսի մեջ կա իրենք նույն անձերն են երկու տարբեր անձեր են ֆիզիկապես բայց հոգին Սուրբ Հոգին որ իրենց մեջն է պատկամը ակնկալությունը նույնն է մեր աստվածը ինչ տեսակ աստված է գսե աստված ասունչին մեջը նախանցող աստված մնե նախանցող աստված մնե շատ ադեն գսենք օ նախանցությունը քեշ բան չէ նո նախանցությունը լավ բան մնե միշտ քեշ բան չէ գրնալալ որ նախանցությունը ժխտական դառնալ բայց նախանցությունը լավ բան մնե ինչու համար քանի որ բաներ կա որ գսիրես եւ գնախանցի զանուսան չես ուզեր որ ուրիշ մեկը անոնց տմնա կամ անոնց նայի կամ չես ուզեր բաժնված լագուես լմանանոր լալ ուրեմն աստված որ մեզի ընդրած է նախանցոտ աստված մնե կսպասե որ իրեն լանք 100% առանց բաժնված լալ մեր սրդին մեջը երկու ժամ աստծո երեք ժամ աշխարհին 4-5 ժամ ընկերներուս 5 ժամ եւ այլն քնա ընկերներուդ քնա աշխարհին մեջ աշխատիր եւ այլն բայց ուր որ լաս քո սրդիդ մեջ եղիր քրիստոսի տեսpan եղիր քրիստոսի մեջ 100% առանց սրդիդ մեջը բաժնված լալ առանց քրիստոս մեգոմ տնել առանց քրիստոս քո յետևը տնելով մոս արաքյալ հետեւյալը գսեր լմանցով իրեն անցյալը յետևը տրավ իրեն ինք ամբիցիոն ուներ երկրորդ կետը ամբիցիոն ցանկություն ուներ ներկային համար իրեն ներկան չեր ուզեր ապրել աղքատության մեջը չեր ուզեր ապրել դխրության մեջը իրեն ներկան չեր ուզեր հասարակ ծևով ապրել առանց հույսի առանց անոր համար գաբրեր իրեն կյանքը քրիստոսի մեջ եւ քրիստոսի ներկայության մեջը ուրեմն շատ հստակ ծևով մեզի գսի կորոնտացիս կիրքին մեջը ուրեմն առաջին կորոնտացիսին մեջ 7-րդ գլուխը 31-րդ համարին մեջը հետեւյալն է որ գսի նույնիսկ ամեն բան գնայիմ իբրև գորուստ իբրև աղբ գնայի ամեն բան իբրև աղբ քրիստոս շահելու համար ուրեմն ծևովը իրեն ներկային մեջը որ գաբրի գոր չի տեսներ գոր ուրիշ արժեքներ ուրիշ բաներ երբ քրիստոս կպախտադե եւ իրեն ներկայի յանքին մեջը ուրիշ բաները որ գուքան պարալել նույն արժեքով բանը չի գտնար գոր անոր համար ամեն բան կսեբե գոր իբրև աղբ պախտադելով քրիստոսով եւ չուզեր գոր որ իրեն ներկա յանքը աղբանոցի մեջ ապրիլ բայց գուզե գոր ապրիլ քրիստոսի մեջ Քրիստոսի մեջ կուզե ապրել։ Չուզեր ապրել։
աղբանոցի մեջ։ Չեմ մորնար, դարիներ առաջ Հայաստան գտնվեի գոր։ Եվ առաջին երտալներես ադեններ, չեմ իշեր գոր թվականը երբեր։ Ադեն մներ, որ Հայաստանի բարական շատ դժվար էր, նեղություն գար, ուդելիքի ունենալը շատ դժվար էր, անոթության ժամանակ էր։ Եվ երբ Բադուհանես Արավոտ շուտով Արարատը գտիդեի եւ հերուն գտեսնեի մարդիկ, որ քորձի գերթային գուկային, եւ ոնդեղ աղբեր գար, որ հավաքված, եւ գտեսնեի անձեր, որ ոնդեղ աղբերուն մեջը գփնրեին, ուդելիք պետք ունեին, գտեսնեին, եթե պամ մգա, որ գրնան, ըլլա ուդելիք, պամ որ գրնան, արժեք ունենալ եւ ծախելի։ Առաջին թիրքս եղավ, ինչու ասանք կնենք, որ ամոթ չէ եւ այլն, երկրորդ թիրքս լման եղավ դարբեր ծևերով, վաո, ասոնք պետք ունեն, ասոնք պամ մագնգալություն են, կարելի ուրիշ միջնորդ չունեին, ուրիշ միջոց կարելի չունեին, կարելի ընտանիքե, կործե եւ այլն լքված բարականերու մեջն են, յանոր համար է, որ գնեմ, մտածեցի, ով գնե, ով պիտի ուզե, անանք գնե, եթե գնային գորնե, հավանաբար կարելի չոս չունեին, բայց որ չափ գնայի, դերսավ նայելու դեռ մի ան փորձե պամ մնել, հերու են, ինչ պիտի անեմ, ըսյա հոթելու սկսիմ, եւ սկսա հոթել իրենց համար, եւ մինչ կա հոթեի իրենց համար, սուրբոքին սկսավ խոսել ինձ, եւ սուրբոքին ցույց տվավ, որ ես ար այդ անձերուն բեսանեմ, ես ար այդ անձերուն նմանեմ, եւ հստակ ձևով դեսա հասկացա, որ դեր ինձ գսեքիդես տուն գտնվեր գոր աշխարհին աղբանոցին մեջը, եւ աղբանոցին մեջն է, որ ես քեզի կտա, աղբանոցին մեջն է, որ քեզի հանեցի եւ քեզի մաքրեցի, սրբեցի իմ արյունովս եւ քեզի արժեք տվի։ Իրականության մեջ ամեն մեկերնից այս աշխարհին մեջ ուր որ գտնվենք, պետք է տեսնենք եւ պետք է մտածենք, այսօրվա ցանկին համար մեծ ամբիցիոն ուներ, մեծ փափակ ուներ Արաքյալը, որ գուզեր ապրել ցանկը Քրիստոսի արժեքներուն մեջ, քանի որ գիտեր, որ այդ ցանկին մեջն է, որ գա խաղաղություն, այդ ցանկին մեջ կա օրհնություն, այդ ցանկին մեջ դար նար, որ գար հաղթություն միմյան։ Բարձ է մեր սուրճը մեկադնայինք, մեր սուրճը նայինք, ով գա, որ այս աշխարհի չար մեթոդներուն մեջ մտեր է եւ չէ զղճած, ով գա, որ չէ զղճած։ Մի քանի շաբաթներ առաջ Արի Տգար Խոսեի անձի հետ շատ բարձ է, ես այսօր շատ թյուրին տրամ մեկը գրնա շահիլ, եւ սավ գրնաց մի ան մեկ օրվա մեջ $10,000 շահիլ, եւ ես գիտեի լսեր էի, ինչ մեզ գրնաց մեկ օրվա մեջ $10,000 շահիլ, իրենց իսի գիտեմ ասի, իսի քանի անուն գուզես, որ քեզի դամ անձերը, որ կարելի մեկ շաբաթ, երկու շաբաթ, երեք շաբաթ աշխատեցան եւ շահեցան $10,000, եւ այսօր դարիները, որ պանդն են, անոն գուզես, գուզես անոնց անունները քեզի դամ, չէ, չէ, մի դար, մեկ են մեկ ծնծվելու, սկսավ, ես սկսավ կիչմը մտածելու, ուրեմն ձևովը այս աշխարհին մեջ ի՞նչն է օրհնություն, որ գա, որ գրնա մեզի պանդալ։ Երդասարտ էի, որ պանմը գա, որ հասկսա շատ զորավոր, այն է, որ ես շաբաթ օրերը երդասարտած գերտայի եւ ընկերներս գերտային նայթ կլաբներու մեջ, գիտես հայերեն ինչ, հայերեն չի գա կարելի նայթ կլաբ, գիշերային ագումբ, խավարի ագումբ, նայթ կլաբ, ավելի մութ, գիտես գիշերային ագումբ, եւ ընկերներս հոն գերտային, ես երդասարտած գերտայի, եւ ծևոմը ասի նոր աբաշխարած ադենս, եւ ծևոմը ես չէի երթար, չէի ուզեր իրենց հետ երթալ, եւ ծևոմ ինձի չելենջ գուտային, սենո բարապաներ գերտաս կոր, ինչ կնես կոր, եւ այլն, նայր մեր, նայր մեզի, եգուր մեր հետը, վայլե, եւ այլն, եւ այլն, եւ որ մանտրատարը չեք գիտեք, իսկ ագում փորթու գերտակ կոր, խավարի դեղե որ գերտակ կոր, նայթ կլաբ, խավարի դեղե որ գերտակ կոր, ուր որ ես գերտամ կոր, ագում որ ես գերտամ կոր, լույսի դեղե որ գերտամ կոր, քան որ Քրիստոս մեր լույսն է, ուրեմն ծևոմ ի վերջով, իվերչով դարիներ անցեր են հիմա, 40 տարի է, որ անցեր եմ, կյանքս կնայիմ, այդ ընկերներս կյանքը կնայիմ, բիչուզեի անոնց դեղլալ, եվ իրականության մեջ այդ ընկերներուն, երբ կհանդիպիմ, դժվարություն մգա, մեր մեջը բան գա, մալեզ գսենք ֆրանսերեն, անհանգստություն մգա, քանի որ այդ անձը, որ իրենք գզաղրեին, ուր հասեր է, եւ իրենք ուր որ հասեր են այսօր, իրենց կյանքերուն, ընտանիքներուն մեջ ելավ, լավ անցեր են, բայց երբ գնայիմ կյանքիս, պամմը չի գա, որ դերը չէ տված, պամմը չի գա, որ դերը դեղը չի տված, որ ես դերոճը հանցնացեմ, ուրեմն ի՞նչն է այսօր, ի՞նչ այսօր գա կյանքին մեջ, աշխարհին մեջ, ի՞նչ կա, որ թուն գրնաս բախտադել եւ մրցակցության մեջ դնել Քրիստոսի հետ, ի՞նչ կա,
Բողոս Արաքյալ իրեն համար շատ բարձ էր ամեն բան աղբ սեպեց բախտադելով Քրիստոսի արժեքներուն բախտադելով ով է Քրիստոս երրորդ եւ վերջին պոյնտը գեդը որ այսօր դերը սրտիս ran տրած է Բողոս Արաքյալ երբ աբակային գնայր իրեն աբական փայլուն գտեսներ իրեն աբական երջանիկ գտեսներ իրեն աբական հաղթության մեջ գտեսներ քանի որ գիտեր Քրիստոսի մեջ ինչ պիտի ունենար, գիտեր Քրիստոսի մեջ ինչ պիտի ըլլար, եւ իրեն աբական ինչ պիտի ըլլար Քրիստոսի մեջ, ադար գիտեր 100%-ով, խաղաղությամբ լեցված, ուրախությամբ լեցված էր, քանի որ գիտեր, որ Քրիստոս իբրև բարի Աստված եւ արդար Աստված վարձադրությունը, որ պիտի ունենա Քրիստոսի հետ ապրելով, այդ վարձադրությունը ուրիշտեղ ոչ եւ մեկ ձեւով չի կարնար ունենալ, եւ մենք շատ լավ գիտենք Շատ լավ գիտենք, ալավելին քան թե ինչ որ Արաքյալը այդ բահերուն մեջ որ քդեր էր գարելի, քրեր էր, քան ամեն նամակները ունենք, հայդության քիրքը ունենք, որ Արաքյալը, Բողոս Արաքյալը չուներ իրեն ցերկերուն մեջ հայդությունը, որ Հովհանես Արաքյալը ունեցավ եւ գիտենք ինչ գեղեցիկ ձևով Ադ աբական որ դերը պատրաստած է անոնք որ իրեն կհետևին գիտենք աշխարը ինչ պիտի լա աշխարին մեջ ինչ պիտի բադայի աշխարին մեջ ինչ դժվարություններ պիտի լա բայց դերը մեզ ասած է մի վախնա քաչ մնացեք ես հաղթած եմ աշխարին երբ հաղթած է հայդո աբականին մեջ պիտի հաղթե այո աբականին մեջ պիտի հաղթե այսօր հաղթած է այո այսօր հաղթած է անոր համար ով որ Քրիստոս կշահի գոր Ելա հիմա ելա աբակայի մեջ Քրիստոսի հաղթության մեջն է որ գենագոր Քրիստոսի հաղթության մեջն է որ հարած կերտագոր հին բաներ անցած կլանգոր եւ հաղթությունը Քրիստոսը որ իրեն արչեւը գտնեգոր ադոր մեջը կկալեգոր եւ իրեն օրերը իրեն ճամփան իրեն ժամանակները հաղթությունը հաղթություն կերտագոր եւ դերո իրեն գործնեգոր եւ դերո շորտության մեջ կշարնագեգոր մնալ հալելույա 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 Եբրայցիս գիրքին մեջը 4-րդ գլուխին մեջ 15 եւ 16-րդ համարին մեջը հետեւյալն է որ մեզի գրված է հոն մեզի ասված է որ երբ գնայինք առաջ ոչ թե յետև առաջ գնայինք ոչ թե սուրճը բայց եւ վեր գնայինք ուր որ Քրիստոս նստած է Աստծո գողքը Քրիստոս նստած է Աստծո գողքը հալելույա վերը երկինքին մեջ փամ ունենք Երգինքին մեջ ունենք մեր բրգիչը Քրիստոս որ նստած է Աստծո գողքը։ Վաո, ասեմ մեր վարձատրությունը։ Գիտեք, իմ աղոթքս ինչ է, գիտեք, լայն ժամար, լա մեզ մե ամեն մեկուս համար։ Այս նույն ան գրնանք օրերով սերդողություններ անել։ Գրնանք օրերով համարներ առնել։ Սերդելով ով է Հիսուս Քրիստոս եւ ինչու համար արժանի է։ Որ Հիսուս Քրիստոս ըլլա մեր միմիակ բաժինը մեր յանքին մեջը։ Բայց գուզեմ ցեզ ասել, լման դարբեր պիտի ըլլա, այդ օրը, որ Սուրբ Հոգին մեր միտքերը կփանա։ Այդ օրը, որ Սուրբ Հոգին մեր սրտերը գլեցնե, եւ այդ օրը, որ Սուրբ Հոգին մեզի հայտնություն կտա, ով է Քրիստոս քեզի համար։ Գիտեք, փասադրելով չէ, Պասադրելով չէ որ պիտի հասկանալով չէ հայտնություն ստանալով այդ օրը որ դերը քու հոգևոր աչքերդ կփանա իմ հոգևոր աչքերս կփանա որ դեսնեմ Քրիստոս իրեն պարկին մեջը եւ անտրատարնամ որ միմիան բաժինը որ գուզեմ ունենալ այս աշխարի մեջ միմիան շահը որ գուզեմ ունենալ այս աշխարի մեջ անար Քրիստոս է Քրիստոս եւ միմիան Քրիստոս Գիտեք միտքս կու կա Զորաբ եղբայրը Զորաբ եղբայրը երբ մահացավ անձերը որ հոն էին մեկ մներ որ աշխարի գետնի վրա շատ մեծ գորուստներ դարավ իրեն կյանքը իրեն յետևը մնաց եւ երգիր մը եղավ որ ոչ սովորությունը գիտեր ոչ ար լեզուն գիտեր ոչ ալ իրեն հարազատները իրեն բարեկամները գիտեին Բայց մեկ մներ որ Քրիստոսով լեցված անձնավորություն մներ։ Քրիստոս իրեն մեջը գելեր, գուզեր վգայել, գուզեր խոսել, գուզեր զարայել։ Իրեն բարձության մեջը մեկ բանգավոր ուներ եւ մեկը չի գրծավ իրեն մեկ օգնալադի։ Անար Հիսուս Քրիստոս։ Եվ գհիշեմ,
Ինչպես անոնք որ ներկա եք կհիշեք երբ իրեն թաղումին օրը եկեղեցին մեջ դեղ չի գար Եդևի սրահին մեջ դեղ չի գար Եկեղեցին անց կլեպ լեցուներ հայրուրավոր անցեր եկերեին բադվելու անցմը Բայց օրապ եղբայրը որուն ինչ տված է Ինք ամեն բան գործում ցուցեր էր Բայց մեկ բան գա որ իրեն մեջ հստակ էր որ Մոնրեալի ժողովուրդը 5-6 տարվա մեջ դեսան ադ հարուստ անձը որ էր Հիսուս Քրիստոսի մեջ եւ Հիսուս Քրիստոսի մեջ գեցած գիտեք ոչ անձը որ քիչ առաջ օրինակը փեփերի որսի մահացավ դժբախտաբար ինձի մնաց իրեն հողարգավորությունը անել յանի քիչ մնաց գրնայինք նե ջամփան անցողներուն տրամ գուդայինք որ հաճի գեցեք 5 վարգան միան որ ասանք մեկ երկու հոգի ըլլա Tağımın ora mega çıkar. Mega çıkar. İnç bes var abretsav, atsa vo var mahatsav. Dere da var iska bes, menk abrin Kristos ya hamar. Yev dere da var kis urişlere mer meçe Kristos desten. Yev Kristos para var vi mer yan kerun meçe. Yek ek vot ki genank. Kidem var zamanak tırık. Aveli Ցույց մակրեցիք այս արդու քալու համար եւ այլն եւ եւ յետ ժամանակ պիտի ցնեք ավելի երտալու համար անոր համար ցեզ 5 վարգան շուտ պիտի սկեմ որ ելեք որ գրնակ ավելի վայլել ավելի իրար բարևել գարելի բաշնա դեն գուզենք որ աղոթենք եւ գուզեմ որ ցուն աղոթես հիմա սկս սրդիդ մեջ բարձաբես խնդրես դերոճը դեր հայդություն դուր ինձի որ հասկանամ ով է Քրիստոս Haydutun durinci der. Vor hastanam ove Kristos. Ayo. Mer stergik ester zakrichne. Khoskove vor amen pant kohutyun unetsav. Khoska Kristos er. Khachin uran mer phrgichner. Inkne vor khachin uran mahatsav mer mekherun ande mer mekherun amar. Hallelujah. Yerp kerezmanin mech trvetsav mer herosner. Քանի որ ինք է որ քնած երկիրին դագը, խողին դագը, յոթին մեջը, երկինքին մեջը, ամենտեղ քնած եւ մեր ճշտամին որ սատանան է, անոր չախչախեց, անոր ամեն ամրոցները քանդեց, անոր ամեն բարձր դեղերու իշխանությունները արավ եւ խայտարագեց իրեն։ Եթե երրորդ օրը մեր ելներեն հարություն արավ եւ հավիտյան հավիտենից կապրի եւ Հիսուս Քրիստոս, հալելույա։ Մեր բարեխոսն է, մեր եղբայրն է եւ մեր հորուկովը նստած բարեխոստյուն գնեգոր հիմա ինձ եւ քեզի համար դեր արժանի ես որ քուք դլանք արժանի ենք դեք որ սպարենք բոլոր մեր յանքը միմյան քեզ շահելու համար եւ լաս մեր միմյակ վարձադրությունը դեր լայս աշխարի վլա մեջ լա հավիտանական մեջ պարկը Kezi Allah der İsus. Ağote ise der durinci haydutyun.